ձեզ հետ գրադարանն եմ, ես Հայկուհին եմ եւ այսօր Հրայր Խաչատրյանի հետ խոսելու ենք Չարլզ Բուկովսկիի մասին։ Հրայր, կասես ինչի ես ինձ համոզել, որ այս թեմայով խոսենք։ Նախ նրա կապակցությամբ, որ Բուկովսկին որպես գրող ինքը հայ հանրության մեջ բավականին մեծ հետաքրքրություն ավելում, բայց միաժամանակ շատ հետաքրքիր մի փաստ կա, որ Բուկովսկու որովիցը մի վեբ հայերեն չի թարգմանվել։ Այսինքն ստացվում է այնպես, որ մենք գործ ունենք մի գրողի հետ, որը մեծ հետաքրքրություն ունի, այսինքն մենք օտար լեզուներով կարդում ենք, անգլերեն կամ ռուսերեն, բայց հայերեն տարբերակով չունենք։ Թեկուզ եղել է թարգմանություններ Բուկովսկու, բայց դա արդեն բանաստեղծությունները։ Այսինքն Բուկովսկին զուտ հայ հանրության մեջ տպագրվել է որպես պոետ, բայց ոչ որպես արձակագիր նաև։ Ինչը փաստում է նրա մասին, որ ճիշտ ասած մի կողմից կա հետաքրություն, բայց չկա նախաձեռնողականություն տպագրել հայերեն նաև իր գործերը, եւ դա նաև կապված է իր ասենց ասած ցինիկ, գրեհիկ, ժարգոնային գրականության հետ, որովհետեւ ինքը ակադեմիական գրականություն լրիվ հրաժարվում է, եւ հենց նենց չէ, որ իր ժանրը կոչվում է հենց կեղտոտ ռեալիզմ, այսինքն ինքը չի ընտրում ինչ-որ էլիտար ամերիկյան էլիտար մասային ինչ-որ մի կերպարի, այլ ինքը ներկայացնում ավելի շատ անդերգրաունդ, ընդհատակյա մարդկանց կյանքը, որը միշտ նաև ինքն է թաթախված, որտեղ տիրում է գարեջուրը, հուսալկությունը, այսինքն ոչ մրցունակ մարդիկ, ովքեր ունեն իրենց կյանքը, ունեն իրենց հոգսերը, եւ ինքը պատմում է նրանց մասին, որովհետեւ ըստ Բուկովսկու այն էլիտարը, որ համարվում է եւ հանրային առումով ինքը ողջունելի է, դա կեղծն է։ Այսինքն մենք նաեւ պետք է ուսումնասիրենք ոչ միայն Լոս Անջելեսի էլիտար շերտը, այլ նաեւ ընդհատակը։ Հիմա ինձ մի անգամից մի քանի հարց առաջացավ։ Առաջինը, ինչով կպայմանավորես այդ մեծ հետաքրքրությունը Բուկովսկիի հանդեպ։ Հարցը նրանումն է, որ նախորդ ուզեմ նաև նշել, որ մարտի 9-ին այս խորհրդանշական օրը հենց ինքը մահացել է, չգիտեմ ինչպես ստացվեց, բայց խորհրդանշական հա եղավ։ Կապված է նրա հետ, որ ինքը այն կերպարն է, որը մեր հասարակությունում ողջունելի է նաև։ Ինչու՞։ Եթե նայենք, օրինակ, հիմա կա աղջիկներ եւ կանանց մի մեծ շերտ, ովքեր սիրում են հարբեցող, հուսալքված, կնատյած կերպարների, որոնք սովորական աշխատող մարդիկ չեն, ովքեր ընտանիք են ապահովում են երեխաների բարեկեցությունը, կնոջ բարեկեցությունը, այլ ուղղակի իրանք կյանքի հոսքով գնում են, ու իրանք անընդհատ ինչ-որ sense թեմաների մեջ են, եւ դա դուր է գալիս, եւ եթե անկեղծ լինեմ, Բուկովսկի կարդացող massan հիմնական մեծ մասը կանայք են, ինչքան էլ տարօրինակ թվա։ Բայց դա նաև նրանից է գալիս, որ Բուկովսկին զուտ մենակ կնատյաց չի, այսինքն ֆիզիոլոգիական առումով ինքը չի ատում կնոջը, բայց ատոմա կնոջ որոշակի տեսակը, փչացած տեսակը, եւ ինքը օգտագործում է օրինակ իր գրվածների մեջ, օրինակ, չգիտեմ, անբարոյական փոխարեն, օրինակ կարող ասել քաց բառը, եւ ժարգոնային իմաստի մեջ նաեւ էմոցիոնալ նոտաներ կան, դա ինքը հենց այնպես չի օգտագործում, եւ ներկայացում է նաեւ հենց տենց տիպի կանանց կյանքը, որոնք նույնպես ունեն իրենց հոգսերը, նույնպես հուսալքված են եւ թաթախված են մի շարք գոյաբանական հարցերի շուրջ, ինչի մեջ նաեւ Բուկովսկին էր։ Լավ, իսկ ինչու է Բուկովսկի այդ քո ասած հարբեցող, ինքնահոսի կյանքով ապրող տղամարդու կերպարը այդքան սեքսուալ մեր հասարակության մեջ, քանի որ ես վստահում եմ քո կարծիքին, ու քանի որ դու հենց այդ ոլորտում ես աշխատում երկար տարիներ ու վստահաբար ճիշտ նկատառում ես արել, ըստ քեզ ինչով է դա պայմանավորված։ Նախ սկսենք նրանից, որ Բուկովսկու կյանքը բավականին ծանր եղել դեռ այդ ժամանակաշրջանում, ինքը արմատներով գերմանացի է, ինչպես նաև ամերիկյան գրականության մյուս տիտանը, Հենրի Միլլերը,
ով նույնպես գերմանացի էր, բայց իրանք մի քիչ տարբերվում են իրանք գրվածքների առումով։ Հիմա կոնկրետ ես կենսագրական մի քանի փաստեր կբերեմ, որը կպատմի հենց թե ինչու է հենց իր գլխավոր ալտեր էգոն Հենրի Չինասկին հենց այդպեսին։ Կապված է դա նրա հետ, որ իր հայրը շատ դաժան էր վարվում իր հետ եւ նույնիսկ ծեծում էր գոտիով, ինչքան որ էստեղ եկեմ։ Կավկայոտ։ Նո, Ֆրանց Կավկայոտ կարելի է զուգահեռներ անցկացնել, բայց Բուկովսկիի դեպքում մի քիչ այլ է իրականությունը եւ իր հարցազրույցներից մեկում ինքը հենց խոստովանում է, որ իրեն գրել սովորեցրեց հենց հայրը։ Այսինքն այդ բռնը իհարկե այդ բռնությունները ոնց որ մի ձև պետքա ինքը դուրս գար սուբլիմացիայի ընթարկեր եւ սկսեց գրելը։ Պլյուս դրան ինքը ունի դիսլեքսիայի խնդիր եւ դպրոցում իրան ծաղրում էին իր գերմանական ակցենտի համար, որը ինքը հետագայում գրում է հացը վիչինա է, տենց բառացիորեն տենց է թարգմանվում եւ այնտեղ ներկայացնում է իր դեռահաս ժամանակաշրջանը, որտեղ կան լիքը հոգեբանական խնդիրներ, ինչպես նաեւ նշենք, որ Բուկովսկին ուներ դեմքի հետ խնդիր, այսինքն սենց իր ամբողջ դեմքը վերքով էր ու դա նաև իր ինքնագնահատականին ազդում էր։ Այդ ամեն ինչը ինքը փորձեց արտացոլել գրականության մեջ, այսինքն եթե մենք խոսում ենք իր գրականության գրական ժառանգության մասին, խոսում ենք հենց Բուկովսկու մասին, ինքը կոնկրետ կարճ սեղմ նախադասություններով առանց ինչ որ հատուկ սիմվոլիզմի ներկայացնում է իր դառը կյանքը։ Ու միգուցե այդ անկեղծությունն է, որ գրավիչ է հենց, ոչ թե իր հարցը։ Դա իհարկե անկեղծությունն էլ է գրավիչ, բայց գրականություն ստեղծելու համար անկեղծ լինելը շատ քիչ է։ Լավ, բայց ի՞նչն է ինքը բերում։ Ի՞նչն է գնահատելի գրականության տեսանկյունից, ընթերցողի տեսանկյունից։ Ամերիկան հետ պատերազմյան ժամանակաշրջանում, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո արժեքների վերաիմաստավորման խնդիր ուներ եւ կար էլիտա, ով պարտադրում էր, թե ինչպեսին պետք է լինի ամերիկացին, այսինքն American Dream-ը դա կոնկրետ հստակ քաղաքականություն էր եւ բոլորը պետք է ձգտեն երջանկության, բայց այդ երջանկությունը թվացալ երջանկություն է, որովհետեւ սպառողական հիմքի վրա էր։ Եվ 50-ականներից 60-ականներ սկսվում է մի շարժում, որը կոչվում է Beat Generation, Jack Kerouac-ի, Allen Ginsberg-ի, William Burroughs-ի գլխավորությամբ, որտեղ խոսվում է, որ կարևորը ոչ թե նյութականն է, այլ հոգևոր, էմոցիոնալ դրսևորումները մարդու, որովհետև իրական կյանքը դա է։ Մեզ մնում է հիշողություններից միայն լավ տպավորությունները ու լավ զգացողությունները։ Դրան զուգահեռ նաև Բուկովսկին է լինում, բայց Բուկովսկին ընդհանրապես կապ չուներ, այսինքն ուղիղ կապի մեջ չէր բիտնիկների հետ, թեկուզ միաժամանակ եւ նման է բիտնիկներին, բայց միաժամանակ նաև տարբերվում է, որովհետեւ ինքը լրիվ underground կերպարի մեջ էր։ Ինքը չկար որևիցե մի հատ խմբակում գրական, ինքը ընդհանրապես տենց, որ ասեմ, շատ սոցիալիզացված մարդ էր, սուտ կլինի, ինքը շատ ասոցիալ կերպար էր եւ որքան որ ես հիշում եմ, նույնիսկ բանակին զինվորագրվելուց, հոգեբանական թեստ հանձնելուց, ինան հակահասարակական տար համարեցին եւ ինքը զորացրվեց։ Այդ աստիճանը։ Այո, մի քիչ շատ քնթրահարույց կյանք ուներ, բայց ես կարծում եմ մեր հասարակությունում ուղղակի տենց ցիպաժները ուղղակի դուր են գալիս մանավանդ աղջիկները, դե հետաքրքիր է, ինչ որ տրադիցիոն սխեմաներից մի քիչ դուրս է, մշակութային առումով միշտ նո պատրիարխալն ու եթե վերցնենք, տղամարդը պետք է ուղղակի նպատակ ունենա, ստեղծի ընտանիք, օրինակ ծարտանկի, հա, ֆունկցիա կատար։ Բուկովսկին էլ էր ֆունկցիա կատարում, բայց ավելի շատ դա հակաֆունկցիա էր, այսինքն ակադեմիական այն
հանրային մշակույթի ստեղծած կերպարներից զատ էր ու ամեն կերպ ինքը փորձում էր ճշտա, որ ոնց որ ես ձեզ հետ կապ չունեմ, էլի ես լրիվ ես իր անդվզումը հենց այսինքն իր գրականության ուրիշ լինելը կապված է այդ, որ զուտ ինքը ուզում էր տարբեր լինել, իրենց հետ չասոցացվեր։ Միգուցե եւ դա եւ կարծում եմ հոգեբանական խնդիրները լուրջ ազդեցություն ունեցան, որպեսզի ինքը մարդկանց հետ որթեգրի կոնկրետ այլ վերաբերմունք, հետագայում էլ մարդկանց հետ շփվելով ինքը էլի խնդիրներ ուներ։ Եվ իր արձակ գործերը եթե նայենք, ասենք օրինակ փոստատունը, որտեղ ինքը նաև 10 տարի ու կարծեմ մի երկու տարի աշխատեց դուրս եկավ ու հետո այնուհետև եկավ ու 10 տարի նորից էլի աշխատեց, ինքը տվյալ ստեղծագործության մեջ բացատրում է, քննարկում է, ասում է ինչքան ապուշ, ինչքան վատ գործ է դա, ինքը ընդհանրապես չերել ուզում աշխատել, բայց պետք է մի կերպ ինքը գոյատևեր, չէ՞, պետք է որ ասում է ինչ-որ հացի խնդրի լուծել, ահա, ու անընդհատ ինքը ինչ-որ հյուրանոցներ էր փոխում, ինքը կոնկրետ տեղ չուներ, սենց ասած ինքը թափառող էր, և դա ազդեց նաև իր գեղարվեստական ոճի և հենց բովանդակային առումով նույնպես, ինքը ընտրում էր այն կադրերը իրականության, որը իրան ավելի շատ հոգեհարազատ է, իսկ գրելու ոճով, եթե առանձնացնենք, ինքը ընդունում էր մի քանի գրողի, որ իր վրա մեծ ազդեցություն են թողել, եւ այդ ժարգոնային բառապաշարը ես կարծում եմ մեծ ազդեցությունը, որ վերցրել է ժարգոնային բառապաշարից, դա Լուի Ֆերդինանդ Սելինից է եղել, որը քո սիրելի գրողներից է։ Այո, Սելինն իմ սիրելի գրողներից է, ու դա հենց նենց չի, որովհետեւ հենց ինքն էր առաջինը, որ ակադեմիական գրականությանը դեմ գնաց, այսինքն ջարդեց ու ստեղծեց նոր գրականություն ժարգոնային տեսքով, որը մեծ ճանաչում բերեց իրան, ու եթե անկեղծ լինենք, նույնիսկ բիտնիկներն էին իրան սենց մեծ տեղ տալիս, հա, Ջեք Քերուակը նույնիսկ ասաց, որ Սելինը հաղթարեց գրականությունը, իսկ Բուկովսկին ասում էր, որ ճամփորդություն գիշերից անդին գործը 2000 տարվա մեջ գրված եւ լավագույն գործն է, այսինքն մենք հասկանում ենք, որ կոնկրետ կերպար, կոնկրետ Սելինի կերպար էր, սենց ու ինքը մեծ ազդեցություն էր Բուկովսկու վրա։ Բացի դրանից կարող նշեմ Էրնստ Հեմինգուեին, եւ հենց նշի, որ ես իրան նշում եմ, որովհետեւ Հեմինգուեը բրուտալ տղամարդու այդ կերպարի մեջ էր, գրական կատու պահող։ Այո, այո, եւ ի դեպ Բուկովսկին էլ էր շատ կատու սիրում, ասեմ իմանաս, ինքը նույնիսկ հատուկ սենց բանաստեղծություններ ունի կատվի վերաբերյալ։ Կատվի հանդեպ ի՞նչ։ Նո, կատուն իր համար ավելի շատ սենց ընկեր էր, ավելի լավ ընկեր, քան մարդը, ու ոգեշնչումն է։ Ապուլալա Մահարի։ Ու ոգեշնչումն է։ Անցնենք էլի այդ զուգահեռը մի քիչ հայ գրականության հետ։ Դե ես չգիտեմ ինչքանով դա տեղին իհարկե տեղին կլինի, բայց փորձենք։ Չգիտեմ, կատուն իր մոտ սենց առանձնահատուկ կերպար է ու շատ է սիրում ինքը անընդհատ ինչ որ կատվի հետ սենց իր կյանքը կապել, բացի գարեջրից իհարկե, խմիչքից։ Լավ, խոսեցիր կատվի մասին, ոնց որ ինքը Բուկովսկիի համար թույլ տեղ է լիներ, չէ՞, էլ ինչ թույլ տեղ ունի, որ արտահայտվում է իր բանաստեղծություններում կամ արձակում, ես անձամբ ճիշտ ասած արձակը չեմ կարդացել, որոշ բանաստեղծություններ եմ կարդացել, բայց այդքան էլ ինձ հոգեհարազատ չէր եւ այդքան ծանոթ չեմ։ Դե իհարկե կանայք, խմիչքից բացի կանայք երևի դա իր երկրորդ գիրքն էր, ես կարամ տենց ասեմ, որովհետև խմիչքն ու իր գրականությունը իրար հետ միահյուսված են, ինքը գրում էր խմած ու դա իրականում կարող էր խանգարել իրան, բայց ստացվում այնպես, որ խմած գրելով ինքը ավելի լավ տեքստեր ստանում։ Մի բան կարդաս։ Ճիշտ ասած ես իմ հետ մի քանի բանաստեղծություն եմ բերել, որոնք ես կարծում եմ բավականին հետաքրքիր կերպով նաև նկարագրում են Բուկովսկու գրական ժառանգությունը, ստեղ մի երկու բանաստեղծություն կա, ես
իմ համար առանձնացրել եմ իմ սիրելիներից։ Ուրանք հիմա ես կկարդամ։ Տխրություններ, բարեք ինձ հետ, դռնազրկ տներում ապրող խենթեր, սեր ու երկարոզող բորոտներ, երկինքը գծագրող գորտեր, տխուր օրեր, բարենք ինձ հետ, կեղծ մատներ, հին տարիներ, օգտագործված գրքեր, օգտագործված մարդիկ, օգտագործված ծաղիկներ, օգտագործված սեր, ես ձեր կարիքն ունեմ, ես ձեր կարիքն ունեմ, ես ձեր կարիքն ունեմ, փախչել եմ բոլորը, ինչպես ձիկամշուն, մեռած ու կորած անմոռանալի։ Ճիշտ ասած, ինքը մի բանաստեղծություն էլ ունի, որը ես համարում եմ լավագույններից մեկը, եւ իրականում ամենահայտնի բանաստեղծություններից մեկն է հայ հանրության մեջ նույնիսկ, դա կապույտ թռչունն է։ Հա։ Եվ կարդամ նաեւ կապույտ թռչունը։ Կապույտ թռչուն կա սրտումս, որ ուզում է դուրս պրծնել, բայց ես չափազանց համառ եմ, ասում եմ, մնա այնտեղ, ես թույլ չեմ տա որևէ մեկին տեսնել քեզ։ Կապույտ թռչուն կա սրտումս, որ ուզում է դուրս պրծնել, բայց ես վիսկի եմ լցնում նրա վրա, խեղտում ծխախոտի ծխով, ու ոչ պորնիկները, ոչ բարմենները, ոչ էլ վաճառողները երբեք չեն իմանում, որ նա այնտեղ է։ Կապույտ թռչուն կա սրտումս, որ ուզում է դուրս պրծնել, բայց ես խելացի եմ, դուրս եմ թողնում նրան գիշերը երբեմն, երբ բոլորը քնած են, ասում եմ գիտեմ, որ էստեղ ես, այնպես որ մի տխրիր, հետո նորից թաքցնում եմ նրան, բայց նա դեռ մի քիչ երգում է, ես պարզապես թույլ չեմ տվել, որ նա մեռնի, ու մենք քնում ենք, այդպես մեր գաղտնի դաշինքով կապված, սա այնքան սիրուն է, որ տղամարդուն կստեպի լաց լինել, բայց ես չեմ լացում, ես գդու։ Երևիս ստեղ մենք տեսնում ենք, որ ցինիկ գրեհիկ կերպարի տակ թաքնված բավականին զգացմունքային, բավականին մեծ խնդիրներ ունեցող տղամարդ, ով լիքը տխրություններ հավաքած փորձում է մի կերպ այս կյանքից դուրս պրծնել, բայց չի ստացվում, եւ ինքը չի ուզում բացվի մարդկանց առաջ, որովհետեւ հասկանում է, որ ինչքան որ բացվի, ինքը միաժամանակ կարող է նաեւ խոցելի լինել, եւ այդ կապույտ թռչունը իր մեջ է պահում, ու երբեմն գիշերը տենց թողնում է, որ ինքը իր սեփական իրական եսը ցույց տա։ Իսկ դու չես կարծում, որ դա վախկոտություն է։ Ճիշտ ասած, մի քիչ վախկոտ անվանելը ճիշտ չի լինի, որովհետև իրականում հեշտ չի վերականգնվելը։ Մանավանդ այն փորձը, որ Բուկովսկին ուներ, իր հայրը իր հանդեպ շատ դաժան էր, դա մեծ խորը հետ կա թողել, եւ ինքը արդեն կարծում եմ նաեւ չէր վստահ ինքն իրեն, որ կարող է նորից վերականգնվել, դրա համար ինքը իր կապույտ թռչունը մենակ գիշերը, երբ որ մարդիկ քնած էին, այդ ժամանակ էր բաց թողնում։ Իսկ համաձայն ես այն մտքի հետ, որ ցինիկ ամեն ինչ հերքող այդ նիհիլիստական մտածելակերպով մարդիկ իրենք ուղղակի ուզում են ինքնապաշտպանվեն։ Դե իհարկե։ Կա տենց ճշմարտություն, եւ նույնիսկ սելինն էլ էր այդպեսին, ամեն կերպ ժխտել, ինչ որ մեի, չգիտեմ, գրական ակումբի, ինչ որ մի սոցիալական կառույցի հանդեպ պատկանելություն չզգալը, դա կոնկրետ պաշտպանական ռեակցիա էր, եւ ամեն կերպ ինքը փորձում էր դա ցույց տալ։ Ինչ որ կերպ աշխարհից վրեժ է լուծում, ես կարծում եմ նաև, դա իհարկե հեշտ կյանք չի ունեցել, մանավանդ իրան դպրոցում էլ են ծաղրել իր ակցենտի համար, դեմքի, չգիտեմ, վերքերի համար, իսկ դա մեծ խորը հետ կա թողում։ Իսկ մեր հասարակության մեջ, ինչպես նշեցիր, կանանց կողմից մեծ հետաքրքրություն կա Բուկովսկի հանդեպ, իսկ ի՞նչ հետաքրքրություն կա տղամարդկանց կողմից։ Դե իհարկե տղամարդիկ են սիրում, եւ ես կարծում եմ նաեւ Բուկովսկին ազդում է իրենց վարքի վրա, իհարկե ոչ բոլորի, բայց դեռ աս տարիքում փորձում են ինչ-որ կերպ նմանվել,
ինչ որ բաներ ծխել, խմելը, կռիվների մեջ ընկնելը։ Հա, իհարկե տարիքի հետ համեմատ դա կանցնի, բայց Բուկովսկու մոտ դա կոնկրետ իր կենսակերպն էր, անընդհատ բարերում խմել, կռիվի մեջ մտնել, այնուհետև գնալ նայել թե ձերը ինչպես են վազում։ Իդեպ ինքը իպոդրոմ հաճախող մարդ էր, ազարտով էր ինքը այդ ամեն ինչ անում, ու էլի մի sense ասած կոնկրետ ատրիբուտ, որը ցույց է տալիս, որ ինքը այն ավանդական կերպարը չի, պատրիարխալ, որ ինչ որ տարիքից հետո պետք է անպայման ընտանիք ստեղծի ու ունենա, չգիտեմ, օրինակ սերունդ։ Իսկ ո՞նց է Բուկովսկի կյանքի ճանապարհը, ու ո՞նց ավարտվեց։ Ծանր էր, ու ծանրել ավարտվեց, նույնիսկ ես կարամ ասեմ, որ իր գերեզմանակարի վրա գրված է «Don't try», այսինքն մի փորձիր, այդ էպիտաֆյան, ու դա ասում է նրա մասին, որ այն կյանքով, որ Բուկովսկին է ապրել, հեչ այդքան էլ երջանիկ կյանք չէր։ Այսինքն ինքը ընտրեց դժբախտ կյանքով ապրելը, չէ՞ որ դա նույնպես ընտրություն է։ Ինքը գիտակցված գրականություն ընտրեց, ես կարծում եմ, որովհետև գրել եւ ունենալ բարեկեցիկ կյանք շատ անգամ չի համապատասխանում։ Դա իրան կարար թույլ տար Ուիլյամ Ֆոլկները կամ Ֆեդերիկո Գարսիա Լորկան, բայց ոչ բոլոր գրողները կարող են տենց թույլ տալ։ Նույն Սելինն էլ ինքն էլ նույն ծանր կյանքով ծերը ծերին հասցնող կյանքի մեջ էր, բայց գրականությունը ոնց որ թե հատուցեց իրենց փառքը տեսնելով։ Հետ մահում։ Ահա, կարելի է նաև տենց ասել։ Իսկ դու անձամբ ինչ ես վերցնում Բուկովսկիից։ Ну, Բուկովսկուց ես կարծում եմ, ինչքան որ ես որ վերցրել եմ, դա այն է, որ մենք իրականում շատ քիչ բան գիտենք Ամերիկայից։ Ու երբ որ անընդհատ ներկայացնում են, որ Ամերիկան sense լավ երկիր է, sense, չգիտեմ, American dream վիճակ է, հնարավոր, հա, իհարկե հնարավորությունների երկիր է, բայց ինչ որ տեղ էլ դա իր դժվարությունները ունի, այսինքն Բուկովսկին ներկայացնում էր underground կյանքը, այն մարդկանց կյանքը, ովքեր որ ամեն օր կռվում են իրենց սոցիալական վիճակի կարգի համար, եւ ինքը ասում է, մնացած մարդիկ ինձ հետ ակրկիր չեմ, որովհետեւ ստեղ ես սիրում եմ գժերին, ես սիրում եմ խենթերին, ես սիրում եմ սովորական մարդկանց, ովքեր պճնամոլ չեն, եւ իր գրական ոճն էլ, որ նայում ենք, ինքը ինչ-որ փքված սիրուն արտահայտությունների հետևից չի ընկնում, այլ փորձում է կարճ կոնկրետ սեղ ձևով ներկայացնել։ Իհարկե իր գրվածքների մեջ կա եւ նատուրալիզմ եւ էգզիստենցիալիզմ, բայց ես չեմ կարող իրան ասեմ, որ ինքը հարում է ինչ-որ գրական կամ գեղարվեստական ուղղության, այսինքն ոչ նատուրալիզմին, ոչ էլ էգզիստենցիալիզմին։ Ինքը առանձին։ Ինքը լրիվ առանձին, կոնկրետ միայնակ մենակյաց կերպար, առանց ինչ-որ տենց գրական ինչ-որ տեղ ամբիցիաների կերպար էր, ով ներկայացնում էր Լոս Անջելեսի կյանքը 50-ական, 60-ականների, ինչ-որ տեղ նաև 70-ականների, ու իր ճանապարհը, թե ինքը ինչ ճանապարհ է անցել։ Օրինակ տվյալ գործը, կանայքը, ինչքան որ ես հիշում եմ, այնտեղ մի հատ կերպար կար Լինդա, եւ Լինդա անունը հենց նա չի օգտագործում, որովհետեւ իր երկու գլխավոր կանայք իր կյանքի հենց Լինդա անունով են եղել։ Այնտեղ ներկայացնում է կնոջ բացասական կերպարը, բայց որը միաժամանակ իրան ձգում է։ Եվ այստեղ տեսնում ենք, որ նաեւ ինքը սիրում էր այդ տիպի կանանց։ Ինչ տիպի կանանց։ Նաև բացասական, հակահասար, ոնց ասեմ, հակահասարակական էլի այդ կերպարներին, ովքեր անընդհատ ինչ-որ սցենարներ են սարքում, դրամաներ են սարքում։ Հիստերիկ։ Հիստերիկ կերպարներ, այո, ու դա իրան ձգում էր, դա ոնց որ իրան իմպուլս էր տալիս, որպեսզի ինքը ստեղծագործի։ Իսկ բայց միաժամանակ նաև սիրում էր համեստ, ողջամիտ կանանց, դա էլ հատուկ կերպով նշում է, որ իրանք իրանց ուրույն գեղեցկությունը ունեն, այսինքն ինքը չի կոնկրետ չի կենտրոնանում ինչ-որ կնոջ կերպարի վրա, բոլոր կանայք իրենն են։ Իսկ ասացիր, որ հոր հետ հարաբերությունները
կատաստրոֆիկ վատ են եղել, ո՞ր հետ հարաբերությունները։ Չէ, դե Մարինել էր դժվում, հոր տվել վերաբերմունքից, մոր հետ ինչ-որ տենց դրամատիկ բացասական բան կապված չկա, այդ հիմնական խնդիրը հոր հետ է եղել, ու դա արտացոլել է։ Եթե նայենք մի քիչ ավելի խորը, պասիվ ձևով մայրը ինչ-որտեղ մեղավոր է, որ հայրն այդպիսին է, որովհետև մայրն է այդ խորն ընտրել, որպես իր երեխայի, կարանք տենց խորանանք, հա, ու մեղադրենք նաև մորը, բայց ունենք են ինչ-որ ունենք, ու… Ոչ թե մեղադրելու տեսանկյունից եմ ասում, այլ երեխա այս դեպքում Բուկովսկիի տեսանկյունից, ու ցանկացած երեխայի, որը որ կարող է լինել ապրել ու մեր շրջապատումը, մենք մեր կյանքում ենք շատ բաներ նկատում եւ մեր ընկերների մոտ, ծանոթների մոտ, բարեկամների մոտ, այս ազդեցությունը ինքնին ինքը, եթե շատ խորը նայես հոգեբանական առումով կամ յանթագիտակցորեն, մարդը կարող է նաեւ մեղադրել իր մորը, որ ոչ այնքան համապատասխան հայրը ընտրել, ամուսին է ընտրել։ Դա sense ասեմ, ինչ որ բան, ինչ որ տենց բան, ես չեմ տեսել Բուկովսկին իր ամոր մասին գրի, բայց երբ ինքը 10 տարեկանից սկսեց խմելը, դա արդեն իսկ խոսում է նրա մասին, թե ինչքան ծանր կյանքա ունեցել, այսինքն միակ փրկությունը գտնելով խմիչքի մեջ, ինչը իհարկե ըստ իս ընդունելի չի, բայց ես իրանք էլ չունեմ դատելու, սկսվեց տեղից լրիվ այլ Բուկովսկու այլ կերպարը, ու ինքը այդ ամեն ինչ արտացոլեց իր գրականության մեջ։ Իսկ հիմա ես ենթադրենք մի մարդ եմ, ով Բուկովսկիի ընդհանրապես համարյա չի կարդացել, ես մի քանի բանաստեղծության եմ ծանոթ ընդհանրապես, ու օրինակ դու ինձ խորհուրդ կտաս, որ ես ավելի շատ կարդամ Բուկովսկիի, ինչու, եթե այո, ինչու, եթե ոչ ինչու, Եթե անկեղծ լինեմ, Բուկովսկին կարդացել եմ 20-21 տարեկանում, այդ տարեկի համար ես կարծում եմ, հա, հետաքրքիր գրականություն է, բայց հիմա չեմ կարծում ես, որ նորից կվերադառնամ, թեկուզ դա չի նշանակում, որ գրական արժեքից զրկվում է, Բուկովսկին ամերիկյան գրականության յուրահատուկ դեմքերից է, ուղղակի Բուկովսկուն կարդալու համար նախ պետք է հետաքրքրվել նաև underground-ը, խոցված կերպարանի մարգինալ հասարակության մասին, պետք է հետաքրել քեզ, քո մոտ հետաքրություն առաջանա նաև այն իմաստով, որ ինքը շատ գրեհեկաբանություններ է օգտագործում, բայց այդ գրեհեկաբանության տակ թաքնված է հենց խոցված, սենտիմենտալ, զգայուն կերպարը, որ ամեն կերպ փորձում է թաքցնի, չի ուզում, որ կապույտ թրջունը դուրս գա ցերեկը ու ասի այն, ինչ որ ինքը մտածում է իրականում։ Իմ հարցերն ավարտվել են, մի քիչ մարսելու բան կա, ինչ որ բան կուզես ավելացնել։ Ես օրինակ sense ասեմ, Բուկովսկին որպես բանաստեղծի վարձակագիր էլ ինքը շատ հետաքրքիր է, մեր հայ հանրության մեջ կարդում են եւ բանաստեղծությունները, կարդում են եւ նաեւ արձակ գործերը, բայց մի խնդիր կա, Բուկովսկուն հայ հանրության մեջ նորմալ կերպով գրքային տարբերակով դեռ չեն ներկայացրել, այսինքն արձակ գործերը մենք չունենք, մենք խոսում ենք մի գրողի մասին, ով մեծ ասենց ասած հետաքրություն ավայելում ընթերցող հայ ընթերցողների շրջանակներում, բայց միաժամանակ մենք չունենք արձակ գործից որևիցե մի ստեղծագործություն, որ այսքան ժամանակ թարգմանված լինի։ Անգլո-ամերիկյան գրականության մեջ, ասենք, կան կերպարներ, որոնք թարգմանում են։ Օրինակ, իմ սիրած Հենրի Միլլերը Խեցգետնի արևադարձը թարգմանվել է, մոդեռնիստական վեպի տիտաններից մեկը Ջեյմս Ջոյսը, Ուլիսեսը ու Դուբլինցիները թարգմանված է, բայց Բուկովսկին չկա։ Իհարկե, ես չեմ ասում, որ իրանք նույն համապատասխան մակարդակի վրա են, չէ, բայց եթե կա հետաքրություն, կա ինչ-որ sense շարժ իր դեպի իր կողմը, պետքա դա նաև գրական գրքի տեսքով պետքա ներկայացնել։ Դա քո կարծիքով որն է, դու այս շրջանակներին առնչվում ես, առնչվել ես ու նաև հիմա առնչվում ես, ինչու՞ միչև այժմ չեն թարգմանել։ Դա չգիտեմ, դա կարծում եմ նաև այո, չգիտեմ, թարգմանիչների ու
ինչպես նաև թարգմանողների ու թարգմանողներին հովանավորն է, այսինքն գրական հրատարակչությունների հարցն է ստեղ, արդյոք իրենք նպատակահարմար են գտնում թարգմանել այդ տիպի գրականություն։ Արգելված որպես գրականություն դիտարկել իրան հիմա, ես կարծում եմ մի քիչ զավեշտալի կլինի, որովհետև եթե կա Գաբրիել Վիտկոպի Դիասերը, եթե կա Հենրի Միլլերի Խեցգետնի Արևադարձը եւ եթե կա Ֆիլիպ Ռոթի Պորտնոյի Ցավը, ինչի՞ չկա Բուկովսկին։ Հասկանալի է։ Դե ի՞նչ, շնորհակալություն։ Ես վստահ եմ, որ էլի հետաքրքիր թեմաներ ես բերելու։ Մեր դիտողներին էլ շնորհակալություն ես հետ լինելու համար։ Շնորհակալություն ձեզ։ Կհանդիպենք մի անգամ։ Ձեզ հետ գրադարաններ։ Եթե դուք հավանում եք մեր ստեղծած հաղորդումները, կարող եք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի մենք իրար չկորցնենք։ Բաժանորդագրվեք։ Սեղմեք զանգակը եւ նաեւ մեկնաբանություններ թողեք, մեզ հետաքրքիր կլինի տեսնել ձեր կարծիքը։ Հաջողություն։